ինչ նախաձեռնություն ա ովքեր են նախաձեռնել ու քայլեր ենք քայլել։ Ես ներկայացնում եմ նախնյաց այդ գերմշտական հասարակական կազմակերպությունը, բայց սա քաղաքացիական նախաձեռնություն է ստեղծան։ Քայլերը հիշեցնել միջազգային հանրությանը, իրան երկաշմակին, հա, որ կատարվում է ագրեսիա, պետական մակարդակով ագրեսիա է կատարվում հայության այս գործընթացը ըստ էության ցեղասպանության շարունակությունն է, գիտենք որ դերսիմում ցեղասպանությունից փախած ա մազապուրս եղած հայերն էին եւ Թուրքիան խնդրի ա դրան ողջ իր սահմանը մաքրել հայերից։ Հա, եւ մաքին դիմում մենք հիշեցնում ենք, որ ինքը պարտավոր ա խոչընդոտելու իր դիպրոշումը հայտնելու այդ մասին։ Նաեւ մեր միասնությամբ ուզում ենք ոչ թե քոչել Սիրիա հայերին, դերսիմի հայերին, որ հայությունը անտարբեր չի իրենց խնդրի նկատմամբ, եւ մենք աջակցում հարկ եղած դեպքում, եւ կարծում եմ հարկը կա, պետք է զինված ջոկատներ գնան եւ պաշտպանեն մեր հայաշատ տարածքները։ Օրինակ քաղաքագետներն ասում են, որ անիմաստ է զինված ջոկատներ ուղարկել այնտեղ, որովհետեւ ամենը կարող են կոպիտ են ինչպես իրենք ասեցին, հա, գնդակի դեմ ամենը մտի։ Անշուշտ զինված ջոկատները ստեղից 20 հոգամից 30 հոգամից այսօր պատերազմի ելք չեն կարող փոխել, բայց սա լուրջ հոգեբանական, ասպես ասած, օգնություն կլինի այնտեղի հայերին, որ հայրենիքը իրենց կողքին կանգնած է, եւ մենք չենք նորակում։ Քաղաքագետները, այո, չոր, ասպես ասած, ռազմական, ստեղ շատ լուրջ հոգեբանական խնդիր է, որ հայությունը պետք է համախմբենք մի լուրջ դառնանք ցանկացած բանին աշխարհի ոչ կետում էլ, եթե հայերն ինչ-որ վտանգ ասպառնեն, բոլորս պիտի անտարբեր չլինեն։ Այնուհետև նամակը հանձնելուց հետո գնալու է ՆԱՏՕ-ի գրասենյակ։ Չէ, ՆԱՏՕ-ի գրասենյակը չեն գնա, ՆԱՏՕ-ն պաստորը ստեղ տեղեկատվական ինչ-որ սենց բան է, իր գրասենյակը, ու հիմա չկա այնտեղ նամակ հանձնելու։ Իսկ արտգործ նախարարություն, դե պետական մակարդակով, հա, երկրի նախագահը իր դիրքորոշումը հայտնել է, արդեն չգիտեմ, այսինքն ցանտարբեր ինչ որ հատվածներ չկան կառավարական մակարդակով, ազգային ժողովում այդ մասին խոսվեց, ամեն մեկը իր կարողացածը իր պատկերացածի չափով արտահայտեց այս խնդիրը։ Հա, խնդիրն է ժողովրդի մեջ արտնասնել են գիտակցությունը, որ չի կարելի անտարբեր լինել հատվածական, հա, պատկերացնենք 15 թիվը, երբ ամեն մարդ իր համար եւ իրանք կարողացան իրեն գործել, իրագործեցին։ Սրտի մի քիչ աճ են գիտակցապես, զգանք մեզ որպես հավաքականություն։ Հանգստությամբ ստենա ստացել։ Չի կրկնվի պատմությունը։